հայկական հավաքածուն ստեղծվել է արդեն ավելի քան 10 տարի առաջ եւ ամեն բան ինչ Տերյան շաքթային կենտրոնը եւ մեր կողմից ստեղծած բրենդը տարազարդը անում են նույն հավաքածուի տակ է որտեղ մեր հավաքածուն գլոբալ կոչվում է անցյալի ապագա։ Ի զարմանս ինձ այո ունենում ենք նման պատվերներ, թե մենք որ ստեղծում ենք հավաքածուն, մենք միտում չենք ունեցել դա դարձնել կոմերցիոն նախագիծ, այսինքն այս ամենը ստեղծում էր զուտ, որովհետեւ դա իմ սեփական նախասիրությունն էր։ Ես ուզում էի տարազների հավաքածուն ունենալ, եւ շատ հաճախ ասում են, որ մարդիկ իրենց ֆինանսը ներդնում են գույքի, կահույքի, բնակարանի, մեքենայի մեջ, ես էլ ուզում էի ունենալ տարազների հավաքածուն։ Տարազային հավաքածուներից, եթե ինչ որ հանրահայտ մեկին համարում ենք Քիմ Քարդաշյանին, ապա ինքը, եթե համարում ենք որպես աշխատանք, որտեղ մենք վերականգնել ենք հայկական ասեղնագործության 11 կարատեսակ եւ այսօր տարածում ենք այդ կարատեսակները, ապա կնշեի, որ երբ Ռոմի Պապա Հայաստանում էր, իր հագուստը պատրաստվել է մեր կողմից եւ մեր կողմից ասեղնագործվել է։